Փաշինյան ասում է, եթե իրենք չընտրվեն, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչու է ըստ ձեզ շանտաժ անում Փաշինյանը եւ արդյոք դուք այն մարդն եք, ում հետ նա կարող է այս ձևով խոսել։ Այդ Ալիևի ուղերձն, Ալիևն ա իրան հրահանգում, որ սենց ասեք, որ հանկարծ քեզ ձեն տան, բայց պատերազմ պետք չէ լինի։ Որովհետև ինքը վախկոտ է, դրա համար էլ այդ ձև է, ժողովրդին վախցնում է։ Որ իրան ձայն տանք, ինչի եմ ասում շանտաժ անը, որ իրան ձայն տան, որ առաջ մտածում ենք, երբ ենք ազատվելու, ինչ, հետո ես չեմ էլ պատկերացնում, որ սա վերջը ինչ է լինելու։ Ավելի լավ պատերազմ լինի, դուրս գանք պատերազմի, կաստես տենց բանի նման չոքած ապրենք, Ալիևի առաջ չոքած ապրենք։ Մեզ պետք այդպես ապրուստ չի, դա չոքած հայ ով ա տեսել չոքած հայ։ Թուրքի առաջ չոքած հայ, հայ չեմ էլ լսել, ես պատմության մեջ չեմ էլ լսել։ Ինչ արավ, դեռ պատմություն, մատմություն լրի փոխեց։ Նախ ինձ պատերազմով չեք վախեցնի։ Երկրորդ չի կարա Փաշինյանի ասելով հա պատերազմ։ Չի լինի պատերազմ։ Եթե Հայաստանը ուժեղ լինի, Ուժեղ ղեկավար ունենա։ Ուժեղ ղեկավար ունենա։ Իմացա՞ք։ Չէ, ինքը ուղղակի շանտաժ անում, վախեցնում է։ Ինքը ով է, որ խոսքի օրինակ պատերազմ լինի կամ չլինի։ Դե էլի որ ասեմ, էդ հարցը ճիշտ չէ, ինչ պատերազմ անի։ Պատերազմ չի լինի։ Բա ինչի՞ ա վախեցնում։ Պատերազմը վախեցնում է, որ այն կոպիտ ասած նախկինները չվերադառնան։ Չէ, ես էն մարդ չեմ, բայց ինքը իրա համար երևի, որ ինքը չի ընտրվելու դրա համար։ Չեմ կարող ասել։ Ինձ տենց ա թվում, իրա չընտրվելու պատճառով։ Նայած մարդը ոչ բոլորի հետ կարա շանտաժի լեզվով խոսել։ Կոնկրետ ձեզ հետ։ Ինչու՞։ Իմ վախը կորել արդեն։ Չէ, չի կարող իմ հետ այդ ձևով խոսել։ Ես եմ, իմ որոշումն է, ես ում պետք է ընտրեմ։ Ոչ մեկից չի էլի կարող ասի գնա այս մեկին ընտրի, այն մեկին ընտրի։ Ամեն մարդ էլ իր սեփական խելքն ունի, իր սեփական կարծիքն ունի։ Ոչ մեկ չի կարող ինձ ստիպի այս պահին ասի՝ այս մեկին ընտրի, այն մեկին ընտրի։ Յուրաքանչյուր մարդ ունի իր կարծիքը։ Եթե պիտի վախենալով կամ կաշառքով գնան ընտրեն, ուրեմն իրանցից է կախված։